Բարի լույս, բարի առավոտ։ Բարի լույս, բարի առավոտ, բարի առավոտ, սիրելի հեռուստատեսի տողտեր, առաջին ծրագիրը սկսված է։ Այսպես միանգամից լռություն տիրեց, բոլորս կարծում ենք, որ ամեն մեկը պիտի ասի բարի լույս, բարի առավոտ, բայց եւս մեկ անգամ բարի լույս, բարի առավոտ, հուսով ենք միացել եք առաջին ծրագրին, տանեք աշխատանքի, չեք, բայց մենք երթևեկությունից արդեն հասկանալի է։ Այո, հասկանալի է, որովհետեւ չկային ընդհանրապես խցանումներ, մենք շատ շուտ ենք հասել աշխատանքի։ Հուսով ենք մեզ հետ եք լինելու մոտակա 2 ժամը, փորձելու ենք անել այնպես, որպեսզի ձեր առավոտը սկսի շատ բարձր տրամադրությամբ, որովհետև այսօր 2 շաբթի է եւ մեկնարկում է աշխատանքային շաբաթը։ Բարի լույս։ Բարի լույս, բարի առավոտ։ Այո, ինչպես նշեցիք իչ առաջ, երթևեկությունից արդեն պարզ է, որ այսօր ոչ աշխատանքային օր է, բոլորը տան են եւ ինչպես միշտ ես որ տանից դուրս եմ գալիս ժամ ու կես կտրվածքով, հա, այսօր տենց մի 30-40 րոպե եմ շուտ դուրս եկել, այն էլ միտեղ վախենալով, որ միգուցե խցանումներ լինեմ, բայց արի ու տես, որ բոլոր մեքենաները բակում կանգնած են, ոչ մեկ մեքենա չի վարում, գրեթե ոչ մեկ չի վարում եւ բոլորը այսօր տանն են։ Ճաշված կենտ մարդիկ, այսինքն մենք եւ տարբեր կարևոր կառույցներ, ովքեր որ աշխատում են 24 ժամ։ Բարի լույս, բարի առավոտ, բարի առավոտ սիրելիներս։ Փաստորեն այսօր հաջողված օր է, լավ օր է եւ իսկապես ինձ թվում է օրը բարի է սկսել, որովհետեւ մի փոքր արև կար, ես շատ ուրախացա, ճիշտ է, սառն է դեռ օդը, բայց արևը փայլում է։ Դա նշանակում է, որ իսկապես մեր տրամադրությունը բարձր է լինելու, օրն էլ թող իսկապես հաջողված լինի։ Դուք էլ միացեք մեզ, որպեսզի այս 2 ժամը իսկապես անցկացնեք մեզ հետ եւ այսպես կտրվեք ձեր առօրյա հոգսերից, քանի որ օրն էլ իսկապես հանգստյան է եւ դուք բոլորդ տանն եք։ Եվ այո, այսօր հայ ժողովուրդը, այսօր մայիսին հայ ժողովուրդը տոնում է երաթոնը, դա Շուշի ազատագրումն է, երկրորդ համաշխարհայինում մեծ հաղթանակն է ֆաշիստական Գերմանիայի դեմ եւ իհարկե Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձն է։ Ես ուզում եմ պարզապես շնորհակալություն հայտնել մեր բոլոր զինվոր տղերքին, մեր բոլոր հերոսներին, մեր բոլոր սպաներին, մեր բոլոր շարքային զինվորներին, ովքեր որ այս պահին ծառայության են, ովքեր որ այս պահին զորամասում են Արցախյան առաջին պատերազմի, մեր բոլոր մասնակիցներին, մարդիկ, ովքեր որ տոնեցին հաղթանակը, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ում անունները ոսկե տառերով են գրվելու մեր պատմության մեջ, մենք պարտավոր ենք դրանց հիշել, դա ամենաքիչն է, ինչը մենք կարող ենք անել, ճիշտ է։ Եվ իհարկե շնորհակալություն բոլորին։ Եվ շարունակելով մեր եթերը, ես սուղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրիդ, որ այս պահին մեզ հետ եք, հետևում եք առաջին ծրագրի հետ եք, եւ ուզում եմ ողջունել նաեւ մեր հեռուստատողներից մեկին, ով 3 ինձ մոտեցավ, մեր Թեհրանահայ բնակչուհի, ասաց, որ մշտապես հետևում է մեր առաջին ծրագրին, մշտապես մեզ հետ է եւ շնորհակալ է, որ կա առաջին ծրագիրը եւ շնորհակալ է, որ կա նմանատիպ մի մեծ թիմ։ Հոյակապեմ, մենք էլ ողջունենք Թուրքի մեր բնակիչներին, հայրենակիցներին, որովհետև իսկապես եւ հատկապես Թեհրանահայությունը շատ մեծ համայնք է եւ շատ ջերմ համայնք է։ Ես էլ միանում եմ քո ողջույներին եւ իսկապես ջերմագին համբույրներ եւ բարևներ եմ ուղարկում բոլորին, ծանոթներին, հարազատներին, սիրելիներին, մեր հայրենակիցներին, ծանոթ անծանոթ կապ չունի, ողջունում ենք ձեզ եւ շատ ուրախ ենք, որ մշտապես մեզ հետևում եք, մեզ հետ եք, սիրում եք ձեզ։ Այո, շնորհակալ ենք իսկապես, միանում եմ գործընկերներիս շնորհակալական խոսքերին եւ իսկապես մենք փորձում ենք անել այնպես, որպեսզի թե Սփյուռքում բնակվող հայրենակիցները կարողանան դիտել առաջին ծրագիրը թե կու սոցիալական ցանցերով, եւ մենք շնորհակալ ենք ձեզ, որ հետեւում եք, որ գրում եք մեկտաբանությունները եւ մշտապես կապ պահում եք մեզ հետ։ Շնորհակալ ենք ձեզ։ Բայց առաջարկում եմ այս պահին տեսահոլովակ դիտենք, որից հետո վերադառնանք եւ շարունակենք։ Դե ինչ, շնորհակալ ենք Արաբոյ Սպիրյանին այս հիանալի աշխատանքի համար, որովհետև իսկապես շատ սրտի դիպչող երգ է եւ տեսահոլովակ, շնորհակալ ենք ձեզ։ Այո, եւ շնորհակալով առաջին ծրագիր, այսպես ուզում անդրադառնանք մեր շատրելի գործընկերոջ Cool Wayne-ին, որի մասին ավելի մանրամասն միգուցե խոսենք այս լրատվականից հետո, այո։ Այո, մենք այսօր լրատվականին ծանոթանանք թարմ լրահոսին այսօրվա, վերադառնանք եւ շնորհակենք առաջին ծրագիրը։ Առաջին ծրագիրը շարունակում է, ես մեկ անգամ ողջունում եմ մեր հեռուստադիտողին։
Եվ իհարկե հենց այս պահին շատ արագ պետք է անդրադառնամ մեր գործընկերոջը, ով մի հիանալի ձեռնություն է առաջարկում մեր հայրենակիցներին, Cool Way, թույն ճանապարհ, ինչ է իրենից ներկայացնում այն։ Սա ռեբրենդինգ արված արդեն նախաձեռնություն է, հիմքում գլխավոր նպատակը իմաստ ընկած է այն, որ պետք է մեկս մեկին օգտակար լինենք, մեկս մեկին պետք է օգնենք։ Այսինքն, A կետից B կետը տեղափոխվելու ժամանակ խոսքը հիմա գնում է վարորդների մասին։ Առաջակում ենք շատ արագ միանալ այս խմբին, QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին, կարող եք շատ արագ հայտնվել այս խմբում, գրում եք ձեր ուղղությունը ու համոզած եղեք մի քանիսին հաստատ կօգնեք եւ ճանապարհը կկիսեք միասին։ Եթե դուք չունեք մեքենա, դա չի նշանակում, որ պետք է չլինեք դուք այս խմբի անդամը, դուք էլ եւս գրանցում եք այդ խմբում, գրում եք ձեր ուղությունը եւ վարորդներից մեկը միանշանակ կարձագանքի եւ կօգնի շատ արագ, ապահով եւ ամենակարևորը անվճար հասնել աշխատանքի։ Cool Way, թույն ճանապարհ, արդեն խումբն ունի 10,000-ից 12,000-ից ավել հետևորդներ, մշտապես սպասվում են անակնկալներ, համագործակցություններ եւ շատ անգամներ հնարավոր է, որ դուք երթևեկեք շատ հայտնի դեմքերի հետ։ Cool Way, թույն ճանապարհ։ Եվ իհարկե խոսելով հարմարավետության, ճոխության, շքեղության, կրեատիվության եւ ամենագեղեցիկի մասին միանշանակ գալիս է ընդամենը երկու բար. Ashley Home Store. Երևանում գործում են 3 խանութ սրահները, որոնցից յուրաքանչյուրում հայտնվելու դեպքում չես ցանկանում տուն գնալ, փորձում ես ամբողջ տեսականին տանել քեզ հետ, բայց առաջարկում են յուրաքանչյուրիդ այցելել այնտեղ, այսքան խոսելու փոխարեն միանշանակ պետք է ընդամենը հայտնվել այդ խանութներից մեկում եւ բարձակարգ մասնագետների օգնությամբ դուք կընտրեք եւ կգտնեք այն կարևոր դետալը, որը պատկասում է ձեր աշխատասենյակում կամ բնակարանում։ Ashley Home Store, սա տուն է։ Եվ իհարկե, եթե դուք չունեք այդ ամենի ժամանակը, պարզապես կարող եք օգտվել այս նվեր gift card-ից, որը շատ հաճելի է եւ գեղեցիկ անակնկալ կլինի ձեր հարազատներին։ Առցանց կարող եք պատվիրել, ընդհանրապես պետք է այցելել ashleyhome.am-ի կայքը, Ashley Home Store։ Իսկ այս պահին խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին, ովքեր որ արդեն խոհանացում են։ Շնորհակալ ենք Մոլիտին եւս մեկ անգամ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ նորեն միացել առաջին ծրագրին։ Ինչպես տեսնում եք, արդեն խոհանոցային հատվածը սկսված է, Ադինեի հետ էստեղ ենք, տեսնում եք բավականին թարմ մթերքներ են էստեղ դրված, ուզում եմ հասկանալ ինչ ենք պատրաստելու Ադինե։ Բարդ ջան, բարի առավոտ խոհանոցից եւ բարի ողջույն մեր հեռուստադիտողին, հուսով ենք, որ միացել եք մեզ։ Այո, սկսում ենք խոհանոցային հատվածը, որտեղ պետք է այսպես սկսենք թեր աշխատանքները խոհանոցային եւ ներկայացնենք օրվա բաղադրատոմսը։ Սիրելիներս, այսօր պատրաստում ենք աղցան։ Ճիշտ է, դուք բոլորը տան եք, այսօր ես վստահ եմ, շատ համեղ կերակուրներ եք պատրաստելու ու համեղ ծնվելու եք, եւ այս աղցաններ կարծում եմ շատ համահունչ կլինի այս հանգստի հետ, որովհետեւ երբեմն, այսպես ասած, այսպիսի աղցաններին շաբաթվա մեջ շատ չենք անդրադառնում, բայց հանգստյան օրերին կամ տոն օրերին կամ տոն կան սեղանների համար անպայման պատրաստում ենք նմանատիպ տարբերակներ։ Այսօր ուզում եմ ներկայացնել մի հետաքրքիր աղցան, որտեղ ներառված է սուկ, գազար, եգիպտացորենի հատիկներ, հավկիտ, եւ այս ամենը վերջում համեմելու ենք մայոնեզով, սամիթով, եւ այստեղ տեսնում եք, ես ունեմ կետչուպ, կետչուպը խառնելու եմ մայոնեզի հետ, այսպես հետաքրքիր միաձուլում ենք ստանալու եւ ավելացնելու ենք մեր աղցանին։ Էնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի հետևեք ընթացքին։ Աղցանը իրենից շատ բարդություն չի ներկայացնում, շատ ծախսատար չէ, այսպես ասած, էլի իմ առաջարկներից, հերթական առաջարկներից, մաչելի առաջարկներից մեկն է, որը կարծում եմ ձեզ շատ պետք կգա։ Հիմա սկսում ենք աշխատանքը, ինչ ենք անելու։ Ինչից ենք սկսելու։ Ինչից ենք սկսելու։ Գազարից, գազարը պետք է շատ գեղեցիկ կտրատենք եւ իհարկե սկսենք տապակել։ Մենք բանջարեղենները տապակելու ենք, բայց մի բան եմ ուզում ասել, կարելի է նաեւ բանջարեղենը, օրինակ գազարը ես բարակ շերտերով կտրատեմ, կտապակեմ, բայց կարելի է նաեւ գազարը խաշել, խաշած տարբերակով օգտագործել կամ ընդհանրապես թարմ վիճակում օգտագործել։ Բայց ես կարծում եմ ավելի լավ է թարմ վիճակում, որովհետեւ առհասարակ բանջարեղենը թարմ վիճակով իր վիտամինների, իր վիտամինները ավելի շատ են լինում։ Այո, ավելի արտահայտիչ է լինում, շատ իրավացի ես, ճիշտ ես, Վարդան։ Որքան բանջարեղենը թարմ օգտագործենք, անքան օգտակարությունը շատ։ Բայց երբեմն, ինչպես ասում եմ, կարելի է թե չարաճճություններ անել, եւ թե որոշակի բաղադրատոմսեր կամ որ հենց եփված տարբերակն է ավելի համեղ։ Գիտես ինչու, որովհետև ամենավերջում մենք այս ուրեմն խյուսիկը վերած
կստացվի այս ամեն, այսինքն խյուսի չէ, ինչ որ զանգված կստանանք, որը կտեղադրենք հացի վրա եւ այդպես հացով կճաշակենք։ Այսինքն սա կարող ենք նաեւ համարել ֆուրշետային ինչ որ տարբերակ եւս։ Շատ ճիշտ ես, այո, շատ ճիշտ ես, կարելի է հացի վրա տեղադրել այդպես մատուցել, կարելի է համապատասխան շատ գեղեցիկ հիմա վաֆլե ամաններ կան, որոնք հենց ֆուրշետի համար են նախատեսված, լցնենք այդ ամանների մեջ, այդպես մատուցենք, այո, տարբերակը բազմազան են տարբերակները, այնպես որ ընտրություն թողում ենք ձեր ճաշակին, բայց մենք սկսում ենք մեր աշխատանքը։ Ինչից ենք սկսում, ես ինչով կարող եմ քեզ օգնել։ Տես, ես սկսում ենք գազարից, դու կարող ես սունկը կտրատել։ Ինձ կարող ես փոխանցել տաք։ Իհարկե կարող եմ։ Ես կվերցնեմ դանակ, խնդրեմ, եւ ինձ ասա, թե ինչպես պիտի կտրատեմ սունկը 4 մասի բաժանում։ Որքան մաներ, վարջան, այնքան ավելի լավ, կամ մեծ հատվածները մաներ, իսկ փոքր հատվածները կարելի հենց 4 մասի բաժանել, դու սկսի կտրատել, ես այո, այո, եւ մեկ հատ գուցե էսպես, մի գուցե, այո, քանի որ մեծ է, հենց այդպես արա, փոքրերը արդեն շատ, դու արդեն կարծում եմ ամեն բան հասկացար, սիրով, իսկ ես այո, էսպիսի կտորներ կանեմ այս հատվածով, չէ, ուղղակի ուզում եմ հիմա այսպես ասած մոտավորապես այսպես իր երկարությունը կողնորոշվենք, թե ինչպիսի տեսք է մեզ պետք եւ այս բարակ շերտերը ինչպիսին պետք է լինեն, այսպիսի բարակ շերտեր, շատ բարակ, եթե հնարավորություն կա ձեռքի տակ կա սուր դանակ, մաքսիմում բարակ պետք է լինեն շերտերը, որպեսզի կարծեմ հացի վրա էլ, այո, հացի վրա ավելի տեղադրելը եւ ուտելուն էլ արդեն հեշտ է, դու շատ ճիշտ ես, ամբողջ այսպես ասած հարցը հենց դրանում է, ահա այսպիսի բարակ շերտեր, իհարկե տապակվելուց նրանք շատ կփափկեն եւ այսպես ծավալով կփոքրանան, այնպես որ որևիցե հարց չկա, կարծում եմ հերոստատիտողները շաբաթ եւ կիրակի օրերին գուցե եւ չարաշահել են սնունդը, այո, եւ այդ իսկ պատճառով այսօր վաղցանը եւ ավելի ճիշտ պատարիք կարող ենք անվանել այսօր, կարող ենք, այո, եթե ձեռք բերեք փոքրիկ այսպես բուլկի նման հացեր, այդպես եմ արտահայտում, որովհետև իսկապես կան նմանատիպ փոքրիկ հացեր, էլի կարելի ասել ֆուրշետին համապատասխան, կարելի է այ այսպես կիսել մեջտեղից, մի փոքր անցք բացել, այս համեղ նախուտեստը լցնել այդ հացի մեջ եւ այդպես ճաշակել, այո, այդ պարագայում արդեն կդառնան պատարիկներ, ինչը որ շատ համեղ է, օրվա ընթացքում կարող է ոչ լավ ուտեստը, ոչ լավ ճաշը հագեցնել ձեզ, վստահաբար ասում եմ, դա հնարավոր է, այնպես որ կարող եք ձեռքի տակ այսօր պատրաստել սառնարանում ունենալ, երբ հարմար է այսպես ձեռքի հետ ճաշակել, որպիսի քաղցը հագեցնեք, ես կարծում եմ իսկապես սա շատ երեխաներին էլ դուր կգա այս տարբերակը, ինչու, որովհետև երեխաները այսօր տանն են, դպրոց չեն գնացել, ճիշտ ես, առավոտյան արտանում են, մամ սոված եմ, տատիկ սոված եմ, այնպես որ սա ամենահեշտ, ամենահարմար եւ ամենաարագ պատրաստվող ուտեստն է, որը առաջարկում է մեր շատ սիրելի Ադվինեն, իսկ եթե դուք չեք հասցնում գրի առնել այս բադրա տոմսը, տանից հիմա դուրս եք գալու, ապա կարող եք մուտք գործել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջ, որտեղ մենք տեղադրում ենք բոլոր բադրա տոմսերը, որոնք առաջարկում է Ադվինեն, իսկ եթե ցանկանում եք ընթացքը ավելի մանրամասն տեսնել, այդ դեպքում էլ Հայատար հավաքում եք Facebook-յան էջում առաջին ծրագիր, որտեղ կգտնեք Ադվինեի պատրաստման այսօրվա բաղադրատոմսի պատրաստման ընթացքը, այո, հետևեք մեզ եւ իհարկե գրեք նաեւ սիրելիներս, եթե հարցեր կլինեն, եթե որևիցե բաղադրատոմսի եւս մեկ անգամ կրկնությունը կցանկանաք, ես մեծ սիրով կներկայացնեմ ձեզ եւ ընդհանրապես թեկուզ անձնական նամակով, եթե որևիցե հարց ունենաք, գրեք անպայման, ես մեծ սիրով կպատասխանեմ, այո, իդեպ մենք հետևում ենք բոլոր նամակներին, որոնք մեզ գրում եք, փորձում ենք, հասցնում ենք, ինչ որքանով որ հասցնում ենք, պատասխանում ենք նամակներին, ակներին, իսկ Ադինեն իսկապես, եթե հարցեր են լինում նաև ուտեսների հետ տվյալ օրվա բաղադրատոմսի հետ, որը հասկանալի չի լինում, թե ինչպես ենք, նույնիսկ հոլովակի մեջ չի հասկանալի չի լինում, ինչպես ենք այդ տվյալ օրվա բաղադրատոմսը պատրաստել, ապա ինչ հերթականությամբ ներկայացնում է, չնայած որ ես
փորձում եմ անել այնպես, որպեսզի հերոստատիտողներին ինչ որ չափով հասկանալի լինի, հենց այս պահին էլ ես անելու եմ դա։ Այո, եթե ինչ որ բան այո անհասկանալի կլինի, գրեք, ես անպայման մանրամասը բացատրություն կտամ, սիրելիներս։ Այս վերջերս մեղքս ինչ թաքցնեմ, այս վերջերս չեմ հասցնում բոլոր մեր հերոստատիտողների այսպես ջերմագին ողջույններին պատասխանել եւ արձագանքել, ինչ-ինչ պատճառներով մի փոքր զբաղվածությունս շատ է, չեմ հասցնում, ներող կլինեք, բայց ես անպայման կանդրադառնամ այնուամենայնիվ այս խառը վիճակի հետ մեկտեղ, նաև հասկանում եմ, զգում եմ, որ նամակներ եւ ջերմագին խոսքեր շատ են գալիս, ես անպայման կարձագանքեմ ձեզ, սիրելիներս, բայց սրանից լավ պահ չկա, որ ասեմ, որ որքան շատ եմ սիրում ձեզ եւ որքան մեծ է այն գնահատականը, որ դուք ուղարկում եք դեպի մեզ, այն ջերմություն, այն լավ դրական էներգիան, որ ուղարկում եք մեզ, մենք դրանից միայն, այսպես ասած, ոգեշնչվում ենք, հաջալերվում ենք եւ շատ շնորհակալ ենք, որ դուք մշտապես մեզ հետ եք։ Այո, շնորհակալ ենք, որ մշտապես մեզ հետ եք եւ ի դեպ վաղ առաջին ծրագրի 1 ամյակն է, այո, այս եթերաշրջանի իհարկե, բայց առաջին ծրագիրը շատ վաղուցվանից արդեն եթերում է։ Նաեւ ողջունում ենք մեր գործընկերներին, այն մարդկանց, ում հետ ես ժամանակին աշխատել եմ, Համլետ Առաքելյանի, Ներսես Ավետիսյանի, Արփի Մայլյանի, բոլորին ողջունում եմ այս պահին, որովհետեւ ես ով մի աղջիկ, ով երազանքներով լի մտավ ATV հեռուստաընկերություն եւ մեր շատ սիրելի Հրաչի Քեշիշյան վստահեց ինձ այդ այո, աշխատանքը, այս այո, որովհետեւ իսկապես այնքան հաճելի է, երբ դու ճունես ընդհանրապես բորդ, բայց քեզ վստահում են եթեր այլնել ուղիղ եթեր։ Էնպես որ շնորհակալ եմ այն մարդկանց, ում հետ ես աշխատել եմ, շնորհակալ եմ այն մարդկանց, ում հետ ես շարունակում եմ այսօր աշխատել, շնորհակալ եմ այն թիմին, ովքեր որ աշխատում են այս պահին կադրից դուրս, որովհետեւ այնինչ տեսնում եք այստեղից, դա միայն մենք չենք, դա առելի թիմ է, ովքեր որ փորձում են անել այնպես, որպեսզի մեր առավոտվա եթերները եւ ոչ միայն անցնեն անխափան եւ անցնեն շատ գեղեցիկ։ Շնորհակալ եմ։ Այո, եւ փորձենք ձեր տրամադրությունը մի փոքր փոխել, դա շատ կարեւոր է, այո։ Մենք վաղը տոնելու ենք մեր 1 ամյակը, սիրելիներս, անպայման հուսով եմ, որ առավոտյան կմիանանք մեզ, հետաքրքիր եթեր ենք խոստանում ու այնպես որ տոնելու ենք եւ ուզում ենք այս տոնը կիսել հենց ձեզ հետ, այնպես որ ես շատ-շատ մեծ հույս ունեմ, որ հենց մեզ հետ եք լինելու։ Եվ իսկապես Ադիր այնքան հաճել է, երբ որ քո աշխատանքը գնահատում են, երբ գրում են, նամակներ են ուղարկում, հայտնում են իրենց կարծիքը, դա իսկապես շատ հաճելի, շատ հաճելի։ Շատ, իհարկե շատ հաճելի է, երբ դու զգում ես քո հայրենակցի ջերմությունը, երբ դու լսում ես, կարդում ես քո հայրենակցի ջերմ խոսքերը, մի փոքր աշխարհը մռայլ է դարձել, մի փոքր գույները խառնվել են աշխարհի այս վերջին շրջանում, մենք երբեմն մեզ միայն մեր աչքին վատն է երևում, բայց դա իրականում այդպես չէ, այնքան մարդիկ կարիք ունեն սիրո, այնքան բոլորս կարիք ունենք սիրո, որ մի փոքրիկ թեկուզ անծանոթի ջերմագին խոսքը եւ լավ վերաբերմունքը տեսնում ես, լսում ես, կարդում ես, ասում ես, չէ, աշխարհը այդքան էլ վատը չի, ամեն բան այդքան էլ վատ վիճակում չի, փառքասու կան լավ մարդիկ եւ իմ պարագայում գոնե կարող եմ վստահաբար ասեմ, այն երևի թե երջանիկներից եմ, ում շրջապատում միայն լավ մարդիկ են, որոնց ես շատ գնահատում ու սիրում եմ, անկախ նրանից, նրանք ծանոթ են թե անծանոթ։ Այնպես որ սիրելիներս, ես բոլորից շատ եմ սիրում իմ հայրենիքը, իմ հայրենակիցներին, իմ հայ ազգին, իրական հայ ազգին շատ-շատ եմ սիրում եւ ողջույններս եմ ուղարկում եւ ուզում եմ մենք բոլորս երջանիկ, լավ եւ հզոր Հայաստանում ապրենք, եւս մեկ անգամ առի թե հենց այստեղից խոհանոցից խոսքեր փոխանցենք մեր տղերքին, մեր զինվորներին, սիրելիներս, պինդ եղեք, լավ եղեք, մեր ինչպես միշտ ասում եմ, այսօր էլ կասեմ, մեր օրնանքը, մեր աղոթքները դեպի ձեզ, մենք ձեզ անհամբեր սպասում ենք, ձեր վերադարձին ենք սպասում եւ շատ շնորհակալ ենք, որ դուք սահմանում պահպանում եք մեր հայրենիքը, որպեսզի մենք այստեղ թիկունքում շատ հանգիստ լինենք։ Այո, շնորհակալ ենք ձեզ, սիրելի զինվորներ, մարդիկ, ովքեր որ անում են այնպես, որպեսզի մենք կարողանանք գիշերը հանգիստ մեր գլուխները դնենք բարձին եւ քնենք, շնորհակալ ենք ձեզ, հոնարում ենք ձեր առաջ եւ իսկապես
Մենք սպասում ենք ձեզ, յուրաքանչյուրից սպասում ենք եւ թող Աստված պահապան լինի յուրաքանչյուրին։ Այո, շատ ճիշտ ես։ Եվ հիմա սկսենք տապակել մեր գազարը, այսինքն հերթով ենք տապակելու։ Այո, հերթով ենք տապակելու, առաջին հերթին գազարը, որովհետեւ գազարը մի փոքր երկար է պետք տապակել, այսինքն ոչ շատ երկար, քան թե մի քանի սնկից ավելի շատ, ավելի շատ։ Այո, սունկը մոտավորապես մոտավորապես ինչքան ադրինա։ Սունկը ես աղցանի համար նախատեսել եմ շատ քիչ տապակեն, քանի որ մշտապես ասել եմ եւ բոլորս էլ գիտենք հյութ շատ, հյութ է պարունակում իր մեջ եւ տապակելուց շատ արագ է հյութը դուրս է գալիս։ Մաքսիմում այնքան որ մի փոքր համեմենք եւ համերով խառնենք ու թողնենք մի կողմի վրա, բայց գազարը մի փոքր երկար կտապակենք եւ կտապակենք համեմունքներով։ Համեմունքների փունջը ես կներկայացնեմ, բայց դա պարտադրական չէ սիրելիներս, ով ինչ կցանկանա թող այն համեմունքներ օգտագործի, այնպես որ ըստ ճաշակի։ Ես արդեն այս չափականակը լցնեմ թավայի մեջ եւ շարունակեմ կտրատել գազարը։ Իմիջիալոց նշեմ, որ ես այստեղ ունեմ երկու գազար, երկու խոշոր գազար։ Ես կարծում եմ այս աղցանի մեջ գազարը պետք է շատ լինի, որպեսզի թե գույն կհաղորդի մեր աղցանին եւ թե համ, այնպես որ չեմ մտածեք, որ գազարը շատ է ու ասես։ Ադինե, բայց ես քեզ պիտի խնդրեմ մի ամանդաս, որպեսզի ես տեղափոխեմ։ Այո, մեծ սիրով եւ շարունակեմ մնացածը կտրատել, որովհետեւ ինձ հարմար չի լինում։ Խնդրեմ, այո, տեղափոխի վարջան։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Ես էլ գազարը շարունակեմ կտրատել։ Համեմունքների սիրելիներս, կօգտագործենք շատ քիչ քրքում, սև պղպեղ, կարմիր պղպեղ, ցանկության դեպքում կարող եք մի քիչ չիլի ավելացնել, աղ եւ այստեղ ըստ ցանկության կարող եք մի փոքր, ես կարծում եմ, եթե մի փոքր ցիտրոն ավելացնենք, շատ յուրահատուկ համ կփոխանցի այս տապակային, կամ կարելի օրեգանո օգտագործել, ինչպես հարմար կգտնեք։ Իսկ եթե ընդհանրապես չոր կանաչիների սիրահար չեք, ուրեմն բաց առեք, կարող եք չօգտագործել։ Բայց ես կարծում եմ, որ իսկապես օրեգանոն էստեղ հիանալի համ է հաղորդում։ Այո, ես էլ եմ այդպես կարծում, չնայած մենք ամենավերջում սամիթով համեմելու ենք, այսպես ասած, բայց դա մեկը մյուսին չի խանգարի։ Ես կարծեմ հերոստը դիտողներին նաև հասկանալի եղավ, թե դու այստեղ ինչ արեցիր։ Հաջորդ գործընթացը կարծում եմ սունկն է լինելու։ Սունկն է լինելու, այսինքն հաջորդը լինելու է համեմունքների ավելացումը գազարի վրա։ Հետո արդեն սունկը տապակենք, էլի համեմունք պետք է ավելացնենք, եւ այս ընթացքում ուզում եմ ասել, սիրելիներս, այստեղ ունենք 6 հավկիտ, որոնք պետք է դնենք խաշվելու, արդեն ճիշտ պահն է։ Ես այստեղ մի փոքր խառնեցի իրար, բայց ոչինչ։ Ես առաջարկում եմ այս պահին գովազդ լինի մեր եթերում, որից հետո արդեն կվերադառնանք, հյուրընկալենք մեր հյուրին տաղավարում եւ կվերադառնանք խոհանոց հասկանալու, թե որն է հաջորդ գործընթացը։ Բարի վերադարձ առաջին ծրագիր սիրելի հեռուստադիտողներ, եկա այստեղ շարունակելու իմ աշխատանքը, ես սունկը կիսատ էի թողել եւ Ադինեի խնդրել է, որպեսզի ոչինչ չանի, ես կմոտենամ եւ կշարունակեմ։ Հա, հենց այդպես, ես իսկապես ոչ մի բանի ձեռք չէի տվել, ես զբաղվեցի իմ գործով, գազարը հասցրեցի ամբողջությամբ կտրատել եւ այս տապակման ընթացքը սկսել, եւ իմիջիալոց ասեմ, մենք հավկիտ էլ պետք է օգտագործենք այս աղցանի մեջ, հավկիտները արդեն խաշվել են, մենում եմ միայն մաքրել եւ էլի կտրատել ու օգտագործել աղցանի մեջ։ Հիմա ճիշտ պահն է գազարի վրա լցնել համապատասխան համեմունքները։ Այսօր միայն կտրատում ենք, հա՞։ Ջան, ինչ։ Այսօր միայն կտրատելու։ Միայն կտրատում ենք, առայժմ գործընթացը կիրականացնում։ Բայց ոնց որ թե ավարտին ենք հասնում։ Մարիա, թե։ Ճիշտ է, այնքան էլ քիչ չէ դեռ։ Բայց ոչինչ։ Ես շատ նոր մանր եմ փորձում կտրատել, որպեսզի հետո ես չնախատես եւ ճազես, որ շատ մեծ էր ամեն։ Չէ, շատ լավ է, ամեն բան շատ լավ է, շատ ճիշտ է եւ աղցանի մեջ համապատասխան կլինի, այսինքն ուտելուց շատ ավելի հանգիստ կուտենք եւ եթե որոշել ենք հացի վրա քսել, տրորել այս աղցանը, ապա շատ ավելի հեշտ կլինի։ Հիմա ինձ մի փոքրիկ գթալ վերցնեմ թեյի, որպիսի համեմունքները ավելացնենք, սիրելիներս, գազարի վրա կավելացնեմ մի փոքր քրքում,
Քրքումը, գիտեք, այնպես չէ, որ ասենք, միայն պետք է մսա մթերքին օգտագործեն կամ միայն բանջարեղենին։ Քրքում ավելացում ենք յուրաքանչյուր մթերքի վրա։ Այստեղ ավելացում ենք նաև սև պղպեղ։ Եվ իհարկե, ես ինչպես ասացի, կարմիր պղպեղ, բայց կարմիր պղպեղը ըստ ցանկության, եթե կծվի, սիրահարեք, չիլի օգտագործեք, եթե ոչ, ապա պապրիկա օգտագործեք։ Իմ պարագայում ես այսօր ուզում եմ, այսպես ասած, մի փոքր չափ անցնել եւ լավ կծու պղպեղ օգտագործել։ Ես կարծում եմ, կծուն նախ շատ համեղ է, չնայած որ շատ մարդիկ կան, ովքեր որ կծվի սիրահար չեն։ Այո, բայց միևնույնն է, ես օրինակ, գիտես, Ադրինե, երևի թե ամբողջ կյանքիս ընթացքում չեմ սիրել կծու, բայց վերջին 2 տարվա ընթացքում մի տեսակ սկսել է ինձ դուր գալ այդ կծվության համը։ Գիտես, մի բան էլ ասեմ, որ տարիքի հետ երբեմն ճաշակը փոխվում է մարդու, այսպես ասած, քիմքի համը փոխվում է երբեմն, այն ինչ որ վաղուց մի գուցե չես սիրել, սկսում ես հետո սիրել, կամ հակառակը, այն ինչ որ շատ էր սկսում, տարիների ընթացքում սկսում է քեզ դուր չգալ։ Այդպիսի բան կա, մարդու օրգանիզմի փոփոխությունների հետ է դա կապված, այնպես որ պետք չի դրանից բան լինել, այսպես խույս տալ, դա շատ նորմալ է, բնական է, բնության երևի թե օրենքներից է, այնպես որ կա, օրինակ, տես, ասում ես նոր-նոր սկսել է կծուն քեզ դուր գալ։ Այո, ինչու ոչ, հնարավոր է նաև այդպիսի բան, որ կծու չուտող մարդը երբևէ սկսում է կծու ուտել։ Այո, սկսում է կծուն քիմքին հաճելի լինել։ Այո, բայց կծունի միջայլոց, ճիշտ է, խույս ենք տալիս, դե իհարկե հետ է պետք կարողանաս ուտես, ոչ միայն։ Այո, իհարկե։ Դա այնպիսի բան է, նուրբ բան է, որ պետք է նաև կարողանալ ուտել, բայց կծուն օգտակար է, այնուամենայնիվ օրգանիզմի ամրություն է փոխանցում, իմունային համակարգը ամրապնդում է, այնպես որ կծու ուտելը լավ բան է, իհարկե չափի մեջ, բայց օգտակար է, շատ պետք է։ Ահա, սիրելիներս, համարյա թե ես կարծում եմ, այնքան է տապակվել, որ կարելի է նույնիսկ կրակը անջատել, քիչ ավելի ուշ կսկսենք արդեն սնկի տապակումը, հավքիտն էլ կփորձենք էլի գեղեցիկ կտրատել, եւ ամենավերջում այս բոլորը միախառնել, դուք մնացեք մեզ հետ, որպիսի ամփոփումը ավարտը այս ակցիանի անպայման տեսնեք։ Այո, մնացեք մեզ հետ, իսկապես մնացեք մեզ հետ, որովհետև շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու նաև հաղորդման երկրորդ հատվածում, բայց այս պահին պիտի միանանք այսօր լրատվականին, ծանոթանանք թարմներահոսին, վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ, բարի վերադարձ առաջին ծրագիր, մեզ մոտ լավ տրամադրություն է, որը փորձում ենք փոխանցել նաև հեռուստաէկրանների ձայն կողմ դեպի ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Այս հատվածում ենք Ադինեին ասել ենք, որ կմոտենանք մի փոքր ավելի ուշ, բայց այս պահին ցանկանում ենք հիշեցնել եւ ներկայացնել մեր շատ սիրելի գործընկերոջը, Ashley Holmes Thorin։ Եթե ցանկանում եք ունենալ ինքնատիպ, տարբերվող եւ գեղեցիկ կահույք, աքսեսուարներ եւ այն ամենը, ինչ որ ձեզ պետք է տան համար, ապա այցելեք Ashley Holmes Store, որտեղ կգտնեք ամենագեղեցիկ ու ինքնատիպը ձեր տան համար։ Ես հիմա նայում եմ Ashley Holmes Store-ի ներողություն եմ խնդրում քեզ ընդհատելու համար, նայում եմ իրանց Instagram-յան էջը, զեղչերն եմ հիմա նայում, ապշած եմ։ Ես էլ եմ ապշած, ես այս ընթացքում եմ հասցրել իրականում դիտել Edge-ը եւ անկեղծ ես ուզում եմ հիմա թողնեմ եթեր գնա Ashley Holmes Store։ Իդե Percy-ը հեռուստադիտողներից կպես Ashley Holmes Store-ը չի դադարում զարմացնել եւ անակնկալներ մատուցել իր հավատարիմ եւ սիրելի հաճախորդներին, մարդկանց, ովքեր որ սիրում են Ashley Holmes Store-ը եւ գնում են Ashley Holmes Store, հետաքրքիր է այսպիսի gift card-եր, նվեր card-եր, որոնք նախատեսված են միայն Ashley Holmes Store-ը Armenia American Kahuiki հանրությանից գնում ներկատարելու համար։ Կարտը չի կարող փոխարինվել կանխիկ գումարով, կարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ, կարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած։ Եթե դուք կարենք, եւ իհարկե ամենակարևորը, եթե դուք օգտվեք Ashley Holmes Store Armenia հանրությանից, դուք կունենաք հնարավորություն անվճար խորհրդատվության դիզայների կողմից, ինչը շատ կարևոր ու ճիշտ է, որովհետեւ երբեմն մենք գնում ենք սխալ գնումներ ենք անում։ Ինչ պիտի գնենք, չնայած դրան, որ ամեն ինչ այնքան գեղեցիկ է, եւ ես լավստեմ սխալ գնում չես կարող անել։ Այո, եւ գնում ես, ուղղակի չգիտես, թե ինչ պիտի գնես։ Այդ հարցում ձեզ օգնելու է դիզայները անվճար խորհրդատվությունով, եւ իսկապես Ashley Holmes Store-ը տուն է։ Այսինքն, եթե դուք կառուցում եք գեղեցիկ հետաքրքիր տուն,
մտածում եք, թե ինչպիսի գեղեցիկ դիզայն պիտի լինի, ինչպիսի հետաքրքիր աքսեսուարներ պիտի լինեն, որը չի ունենալու եւ ոչ ոք, ապա այցելեք Ashley Homes-ը, եթե ժամանակ չունեք այցելելու, անհոգ եղեք, գոյություն ունի կայք www.ashleyhome.am, որտեղ կգտեք ամոչ տեսականի։ Ինչպես նաեւ սոցիալական հարթակները չեք մոռանում, Instagram-յան հարթակում էր Ashley Home.armenia։ Ashley Homes-ը սորսատուն է։ Այո։ Եվ իհարկե, երբ որ խոսում ենք հիմնականում մեր քննարկվող ամենաբարդ թեման, հա դա ուղևորությունն է, դա խցանումներ, խայտառակների ընթացքում այս կետից այն կետը տեղափոխվելն է, երթուղայինները շատ ծանրաբեռնված են լինում, տաքսիներ գտնելը երբեմն ուղղակի ֆանտաստիկայի ժանրից է լինում, ինչ արած, դե շատ ծանրաբեռնված է լինում մեր քաղաքը, այս հարցում միշտ օգնում է եւ օգտակար է լինում cool way-ը, թույն ճանապարհը, սա շատ կարևոր նախաձեռնություն է, որը արվել է ռեբրենդինգ եւ մշտապես անում է անակնկալներ, մշտապես կան համագործակցություններ։ Պետք է ընդհանրը լինել հետեւորդ այս էջին, QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին, միացեք այս խմբին եւ շատ պարզ բացատրություն, հա, որն է հիմնական նպատակը Coolway-ի, որպեսզի յուրաքանչյուրս շատ արագ A կետից հասնենք B կետը։ Կապ չունի դուք ունեք մեքենա, թե չունեք մեքենա, միանշանակ այդ խմբում հավաքվել են այնպիսի մարդիկ, ովքեր որ մի մասը ունի մեքենա, մյուս մասը չունի, եւ ովքեր որ ունեն մեքենա, օգնում են բոլոր այն մարդկանց, ովքեր որ չունեն մեքենա, հասնել աշխատանքի վայր շատ արագ։ Պարզապես պետք է գրել գոնե մի 30 րոպե տարբերությամբ պետք է գրել ձեր ուղությունը ու համոզված եղեք կարձագանքի մի վարորդ։ Եվ նաեւ հեռուստաէկրաններին էլ այս պահին այս հատվածում տեսնում եք QR կոդ, որը ուղղակի կարող եք հեռախոսը այսպես պահել եւ միանգամից գալի cool way-ի edge-ը։ Այնպես որ ամենակարևորը անվտանգ է, որովհետեւ մի քանի օր առաջ էլ, երբ cool way-ի տնօրենը մեր տաղավարում էր, մենք հարցրեցինք, ինչպես է ստուգվում այդ ամենը, նա վստահեցրեց մեզ, որ յուրաքանչյուր վարորդի ինֆորմացիա այնքան մանրակրկիտ է ստուգվում, որ կարող են հանգիստ լինել թե այն մարդիկ, ովքեր որ օգտվում են Coolway-ից, թե այն մարդիկ, ովքեր որ վարորդ են եւ առհասարակ։ Էնպես որ Coolway-ի թույն ճանապարհ, իսկապես հատկապես այս ժամանակահատվածում այնքան շատացել են մեքենաները, որ խցանումների մասին ուղղակի խոսք անգամ չի կարող գնալ։ Միտեղից մի կետը գնալու համար շատ երկար ճանապարհ, շատ երկար ժամանակ է պահանջվում։ Էնպես որ միացեք թիմին, միացեք խմբին, կար դու միացել ես, եթե չեմ սխալվում։ Ես շատ վաղուց եմ միացել այս խմբին։ Թե Կարենը, թե Սուրենը, թե Սոնան, ես էլ միացել ենք բոլորս այդ խմբին, այնպես որ դուք էլ միացեք եւ բարի գործ կատարեք։ Եվ իհարկե հնարավորն է տարածեք այս ինֆորմացիան, որովհետեւ շատ անգամներ տեսնում ենք հորդարատան զրևները վերջին երկու օրվա ընթացքում տեսնում ես կանգառներով շատ-շատ մարդիկ կանգնած են եւ տրանսպորտը ծանրաբեռնված է, տաքսիներ էլ չկան։ Սա շատ կարեւոր ճիշտ նախաձեռնություն է։ Coolway։ Ես առաջարկում եմ քեզ թողնեմ մենակ, եթե դու չես ստեղանա, ես գնամ իմ շատրելի Ադինե կողքին օգնելու։ Դու գնա, ես այստեղ Ashley Homes Store-ը ինձ օգտում է ավելի հարմարավետ գալ։ Ես կգնամ Ադինեի մոտ հասկանալու, թե ինչով կարող եմ իրեն օգնել։ Ադինեն, որ եկար, եւս մեկ անգամ ողջունենք մեր հերոստադիտողին եւ չզլանանք, եւս մեկ անգամ կրկնենք օրվա բաղադրատոմսը։ Սիրիլիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ աղցան, վիտամիններով հարուստ, հագեցնող աղցան, որտեղ ներառված է ուրեմն հավկիթ, խաշված տարբերակով, գազար, որը տապակեցինք համեմունքներով, համեմունքներից օգտագործեցինք քրքում, կծու պղպեղ, սև պղպեղ եւ իհարկե աղ, ունենք եգիպտացորենի հատիկներ եւ իհարկե սունկն էլ տապակեցինք, այն մանր կտրատված սունկը, որը չարչարվեց բարձրտալ, մանր կտրատեց, ես էլ տապակեցի այնտեղ ավելացելով շատ քիչ սև պղպեղ եւ իհարկե մնացել է ամփոփման փուլը, որը պետք է իմի բերենք արդեն աղցանը, բայց այստեղ մի փոքրիկ բայց կա, որովհետեւ սունկը դեռ տաք է, ես չեմ ցանկանա տաք սունկը լցնել այս բաղադրիչների վրա, պարզապես կասեմ, որ սա այս գործողությունը կանենք քիչ ավելի ուշ, միայն կպատրաստենք սոուսը, որով պետք է համեմենք մեր աղցանը։ Այո, իսկ սոուսի համար մեզ պետք է մայոնեզ եւ կետչուպ։ Ահա, կետչուպ ավելացնենք մայոնեզի։ Կետչուպ ավելացնենք մայոնեզի վրա, լավ միան խառնում ենք եւ լցնում ենք մեր աղցանի վրա։ Ես այս ընթացքում այս փոքրիկ փունջ սամիթը կկտրատեմ եւ ելի կլցնենք մեր աղցանի վրա։ Մի փոքր եթե այստեղ ձեզ մոտ կասկածներ առաջանա, այ
մշտապես ասում ենք մայոնեզ չօգտագործենք, վայ կեչուպ ավելի վատ է։ Այո, կարող եք փոխանել թթվասերով կամ պարզապես համեմել ինչ որ հետաքրքիր կիտրոնի հյութով, մի փոքր կացախով եւ այդպես ճաշակել, ինչպես կցանկանաք։ Բայց ինչպես միշտ այսօր եւս ասում եմ, մեկ-մեկ էլ դե չարաճճիություններ պետք է անել, որովհետեւ հենց այդ չարաճճի դետալներն են համեղացնում ամեն բան եւ մեր կյանքին գույն են տալիս։ Սա էլ այդ տարբերակներից մեկն է։ Ես գիտես նոր ինչ մտածեցի, որ եթե ցանկանում են ավելի թեթև տարբերակ լինի, այսինքն չօգտագործեն ոչ թթվասեր, ոչ մայոնեզ, ուղղակի կարող են սա միախառնել, մի քանի համեմունք էլ ըստ իրենց հարմարավետ ավելացնել, մի փոքր էլ շատ քիչ կարծեմ բուսայուղ եւ վերջ։ Այո, բուսայուղ կամ ձիթայուղ, այս պարագայում ձիթայուղ շատ ավելի սննդարար կլինի։ Մի խոսքով ճաշակին ընկեր չկա, ինչպես ցանկանում եք, հենց այդպես էլ ձեր օրը, ձեր սննդակարգը կարգավորեք։ Ես ավարտին հասցրեցի այս միքսելու այս ընթացքը միքսելու։ Ես այս ընթացքում ինքը շատ արագ կլուսանկարեմ, որպեսզի մեր հեռուստադիտողները կարողանան մեր Facebook-յան եւ Instagram-յան հարթակներում գտնել այսօրվա բաղադրա տոմսը։ Փոքրիկ հոլովակի տեսքով եմ հենց հաղորդման ավարտին պատրաստելու, որպեսզի ձեզ ավելի հեշտ լինի հասկանալը, թե ինչից հետո մենք ինչ ավելացրեցինք։ Այո, դու իրավացի ես։ Ես հիմա այս խառնուրդը կավելացնեմ մեր աղցանին, մենք աղցանը կխառնենք, բայց համբերատար կսպասենք, մինչ սունկը սարչի։ Երբ սունկը սարչեց, սունկն էլ կավելացնենք եւ ահա վերջ, այո, կստանանք օրվա, այսինքն աղցանը, բաղադրատոմսը։ Էնպես որ սիրելիներս, գրանցեք, ձեր մոտ գրի առեք, որովհետեւ եթե դե այսօր էլ չհասցնեք այս աղցանը պատրաստել, ապա մոտակա օրերին կարող եք, այո, խնդրեմ, շնորհակալ։ Մոտակա օրերին կարելի է փորձել։ Գուցե շատերի համար ծանոթ աղցան է, չգիտեմ, գուցե փորձել եք այսպիսի տարբերակներ, շատ ավելի լավ։ Ադրինե, մեր հեռուստադիտողները մի քանի օր առաջ մի նամակ էին գրել, ես ցանկանում եմ քեզ հարցը ուղղել մեր հեռուստադիտողի կողմից, հարց, այսինքն Ադրինեն նախորոք գիտի ինչ է պատրաստում, թե Ադրինեն մեկ օր առաջ է որոշում, թե մեկ շաբաթ առաջ ամբողջ շաբաթվա բաղադրատոմսը գրում է, եւ ինչպես է այդ ամենը տեղի ունենում։ Հա, մեր շատ սիրելի հեռուստադիտողի հարցը ուղղում եմ քեզ։ Շատ բարի, ես մեծ սիրով կպատրաստեմ։ Այ դու մարամասը նշեցիր, մի մեկ օր առաջ, մեկ շաբաթ առաջ ես բոլոր տարբերակները ունեմ, նայած իմ զբաղվածության, այսինքն գրաֆիկից է կախված, ես օրը լինում մեկ օր առաջ եմ որոշում, օրը լինում մեկ ամբողջ շաբաթվանը գրի եմ առնում ինձ մոտ, օրը լինում առավոտյան եմ որոշում, օրը լինում շատ անգամներ հենց տեղում ենք որոշել, սառնանը բացել ենք, տեսել ենք ինչ համապատասխան մթերքներ ունենք եւ ըստ դրա արդեն առաջնորդվել ենք, պատրաստել ենք օրվա բաղադրատոմսը։ Դա այնքան, այսպես ասած, հարաբերական է, այնքան փոփոխական է, որ եւ ընդհանրապես ուտեստը նախորոք որոշել, չգիտեմ, ոչ միշտ, ոչ միշտ է այդպես է ստացվում, որովհետև շատ հաճախ էլ Ադրին են գալիս է, այսպես բաղադրիչն է դնում է սեղանին եւ նայում է բաղադրիչներին։ Եվ ասում ենք, Ադրին, այսօր ինչ ես պատրաստելու, շատ հաճախ իսկապես ասում ենք, չգիտեմ, ընթացքում կհասկանամ ինչ եմ պատրաստելու, այնպես որ սա իսկապես ուղիղ եթեր է եւ մենք այդ էքսպրոմպտ վիճակները ամենահետաքրքիրն են լինում։ Այո, եւ ընդհանրապես մի բան էլ հավելեմ, որ յուրաքանչյուր տնային տտեսուհի ինձ շատ լավ կհասկանա, որովհետեւ այ խոհանոցը, տունը հենց այդպեսին է։ Մի գուցե մի օր առաջ, երկու օր առաջ մի բան պլանավորում ես, բայց երկու օր հետո այնպիսի պայմաններ են ստեղծվում, որ դու չես կարողam իրագործել քո պլանավորած։ Այնպես որ խոհանոցը ստեղծագործության, ստեղծարար մի վայր է, միջավայր է, որտեղ բավական է լինի երկու բաղադրիչ, այդ երկու բաղադրիչով դու կարող ես հրաշքներ գործել։ Այնպես որ ինձ թվում է, մեր տնային տնտեսուհիները իմ շատ սիրելի ընկերուհիները կհամաձայնվեն։ Այո, ես էլ եմ համաձայն քեզ հետ եւ համոզված եմ շատ տնային տնտեսուհիների գործը թեթեվացնում, ասելով թե տվյալ օրվա բաղադրատոմսը ինչ է լինելու, ինչ ենք պատրաստելու, որովհետեւ նախ շատ դժվար է, երբ որ առավոտյան արթնանում ես եւ դու չգիտես բացարձակապես թե ինչ պիտի պատրաստես, եւ հենց այսօր էլ կարող եք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերին հետեվել, հենց այսօրվանից եթե չեք հետեվում, հետեվեք մեր էջերին, որովհետեւ ամեն ինչ տեղադրում ենք մեր սոցիալական հարթակներում եւ դուք կարող եք տվյալ օրվա բաղադրատոմսը հենց Ադինեի խորհրդով էլ անել։ Բայց ես առաջարկում եմ այս պահին գովազդել։ Ընթատվեք, այո, այո, շարունակեք։ Այո, մնացեք մեզ հետ։
Դե ինչ, բարի վերադարձ առաջին ծրագիր սիրելի հեռուստատիտողներ, առաջին ծրագիր արդեն ամփոփում է։ Խոհանոցում ենք ես եւ Մոլիտվինը, Ադրինը ինչ ենք թողնում աշխատի եւ կարծես թե արդեն ավարտին ես հասել եւ Մոլիտվինը մեկ հատ է գողացած։ Այո, այո։ Ինչ բաներ եմ անում, ինչ խոհանոցում խանգարում եմ։ Չէ, խանգարում, խոհանոցը հենց այդպիսի տեղ է, որ պետք է հավաքվել եւ համեղ-համեղ ուտել։ Սիրելիներս, ահա ավարտվեց այսպես ասած աղցանի իմի բերելու ընթացքը, այսինքն սունկներ մի են մնացել ավելացնել, բայց քանի որ տակեր թողեցի մի փոքր սարճի, բայց արդեն հաստրել եմ սունկնել ավելացնել եւ հիմա պարզապես այսպես տեղադրում եմ հացերի վրա, որպեսզի որպես պատար այդպես էլ օգտագործենք։ Հացի ընտրությունը ամբողջությամբ ձեր ճաշակով, դուք կարող եք ինչպես ամենասկզբում նշեցի վաֆլե ամանների մեջ լցնել եւ մատուցել կամ ֆուրշետի համար կամ մատնակաշ գնել։ Հա, այդ ամենը իմ ամենասիրած տարբերակն է։ Կամ համապատասխան ֆուրշետին գեղեցիկ հացիկներ կամ բուլկու նման, որոնք կարող եք էլի այսպես կիսել, մեջը բացել, լցնել։ Մի խոսքով դուք ինքներդ ձևերը շատ լավ գիտեք։ Մեզ մոտ ամենատնական հասարակ տարբերակներն են։ Բայց ես էստեղ նաև կարծում եմ, որ մեկ հատ այսպես չոփիկի տարբերակ կարելի է ավելացնել եւ իդեալական ֆուրշետի տեսքը մատուցել։ Իմ մոտ չոփիկի ճյուղը է լինում։ Կարելի է ամեն ինչ կարելի է։ Կարելի է կարծես այն չարժի երեխաներից լինի։ Տան ամենափոքր երեխան, երբ բոլորը երես են տվել եւ այս պահին նա մեծացել է եւ հիմա եկել է այստեղ հարություն անում։ Չէ՞ կար։ Ոչինչ, բա համնու։ Դե տան համնու հոտն էլ հենց այդ չարաճիճի բալիկի մեջ։ Ես ապսեներ չբերեմ։ Կարող ես բերել, կարող ես սիրելիս բերել։ Մեկ հատ կբերեմ, որպեսզի մատուցելու նման, այսպես դնենք եւ լուսանկարենք մեր հեռուստատիտողների համար, ովքեր որ կարող են մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում գտնել այսօրվա Բաղադրատոմսը հաղորդման ավարտից հետո, ես առաջարկում եմ այսպես ապսեի մեջ դնենք կունե մեկ հատը։ Դուք դրեք ապսեն, նկարեք, հետո կարող ես այսպես տեսնենք, իսկ հիմա շնորհակալություն հայտնենք մեր հեռուստատիտողին, որ այս մարդկանց ովքեր որ մեր հետ էին այս երկու ժամվա ընթացքում, կհանդիպենք վաղը 9:50 ATV-ի եթերում, առաջին ծրագրի հենց այս տաղավարից ձեզ եւս հետ անգամ կասենք։ Այո։ Բարի լույս։ Շնորհակալ ենք սիրելի հեռուստատիտողներ, որ մեզ հետ էիք այս երկու ժամ անցկացրեցիք առաջին ծրագրի հետ։ Իսկապես փորձեցինք անել այնպես, որպեսզի գոնե երկու ժամ կտրվեք առօրյա հոգսերից։ Լավ տրամադրություն ենք ձեզ ցանկանում ամբողջ օրվա ընթացքում, օրվա լավ շարունակություն։ Իսկապես փորձեցինք ձեզ լավ ժպիտներ ապարգևել։ Այո, դուք իրավացի եք, գործընկերներս իրավացի են, ձեզ փորձեցինք մի երկու ժամ կտրել առօրյա հոգսերից, քանի որ այսօր շատ լավ նաև օր է, բոլորը տանն էինք, այսինքն դուք բոլորը տանն էիք եւ հանգստի օր էր, այո, բայց ուզում եմ նշել, անպայման ուզում եմ եւս մեկ անգամ նշել, հիշարժան օր է շատ մեր տղաներին, մեր հերոսներին, մեր զինվորներին, եւս մեկ անգամ ողջունենք եւ առողջություն, ուժ, կորով մաղթենք նրանց, իմացեք, որ այստեղ կոնքում մենք ձեզ հետ ենք սիրելիներս, շատ-շատ ենք սիրում ձեզ եւ մշտապես մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ հենց դուք եք, մենք անհամբեր սպասում ենք բոլորիդ ողջ ու առողջ վերադարձին, բայց ասենք որ վաղը շատ կարեւոր օր է մեզ համար եւ ուզում ենք այսօրը դուք կիսեք մեզ հետ։ Այո, եւ նաեւ վերջում էլ ցանկանում ենք շնորհավորել մեր լավ գործընկերոջը Հայկին, այսօր նրա ծննդյա տարեդարձն է, ցանկանում ենք ստեղծագործական երկար ճանապարհ, գեղեցիկ ճանապարհ, կանաչ ճանապարհ եւ իսկապես թող իր կյանքում ամեն ինչ լինի գեղեցիկ, հեշտ, չնայած որ հեշտ ոչինչ չկա այս կյանքում, բայց թող ինչ որ հարցի էլ երբ որ առնչվի, հեշտությամբ այդ ամենը անցնի։ Այո, շնորհավոր, շնորհավոր թե Հայկին եւ թե Հայկի գլխավորությամբ բոլոր այն մարդկանց ծննդյան օրը, ովքեր ծնվել են այսօր։ Այսօր շատ հաղթական եւ լավ օր է։ Կհանդիպենք, այո, կհանդիպենք վաղը 9:50-ին։ ATV-ի եթերում Ադինային կառաջարկի համեղ Բաղադրատոմս եւ ընդհանրապես շատ լավ կնշենք վաղը մեր ծննդյան մեկամյակը։ Դուք էլ միացեք, մենք մեծ սիրով ձեզ այսպես սպասում ենք էկրանների մոտ, որպեսզի դուք էլ մեզ հետ նշեք այդ օրը, որովհետեւ շատ կարեւոր եւ այսպես լավ գեղեցիկ դրական օրը մեզ համար։ Այո, լավ եղեք, կհանդիպենք վաղը 9:50-ին ATV-ի ուղիղ եթերում։ Լավ մնացեք։